Մանկատունն է իմ անունը թեև։ Մանկատնում կամ դնում էին Սպարտակ, կամ Ռազմիկ, որովհետև այդ պատերազմի ծնվածներն էին, չէ՞։ Ծաղկաձորում եմ եղել 14 տարի։ Ուրեմն երբ որ յուղի մայրիկը ինձ բերել ա, լույսը բացվել ա, Լիվիտանը սկսել ա խոսալ, թե սկսել ա հայրենական պատերազմը, հարգելի ժողովուրդ։ Հարևաններն ասում են՝ յուղով բարձը դիպերնին, պատերազմ ա սկսվել։ Հա, բայց յուրացը յուղին բարձը չի դնում բերնին։ Մեկ տարին ավարտած, տալում ա պետությունը, պետությունն էլ տանում մանկատուն։ 14 տարի անց յուղի մայրիկը գալիս ա մանկատուն, ասում ա՝ ես ստեղ Լոլո անունով տղա եմ բերել տվել ձեզի։ Լոլո, Լոլո, Լոլո ծառների վրա մանեն գալի, եկել Լոլո արի, կանչում ա դաստիարակ Սեդան։ Եկա, դաստիարակ Սեդան, բա սա քո մայրիկն է։ Մայրիկն ի՞նչ ա, դաստիարակ Սեդա։ Դե ո՞նց բացատրեմ, դե մայրիկն ի՞նչ ա, դաստիարակ Սեդան չկարում բացատրել։ Դե կեթաս կիմանաս էլի։ Եկա սկսի աստեղ գյուղը անասնապահությամբ զբաղվել, հետո գնացի բանակ։ Ծառայությունը ավարտելուց հետո կոմանդիրն ասավ՝ քեզ պետք է դարձնեմ Կոմկուսի անդամ։ Ստիպեց կոմունիստական կուսակցության անդամ դարձրեց, եկա ստեղ։ Տունը տեղ չունեի, մի հատ փոքր հացատուն էր։ Այդ հացատան մեջը ապրել եմ, լավ արեստ եմ ունեցել, էքսկավատորչիկ, այն ժամանակ դեֆիցիտ էր։ Հա, աշխատել եմ, որ տվյալ հիմնարն էլ տեսել, որ ես որտեղ եմ ապրում ու ինչ աշխատանք եմ կատարում։ Ու այդ մարդիկ հնարավորություն են տվել, տունը տեղ եմ սարքել, 60 000 պարկ, չորս երեխա եմ մեծացրել, ու այդպես առաջ գնալով հիմա էլ երջանիկ ապրում եմ, հոգսերը թողել եմ տղաների վրա, ես առողջ, առույգ, էս այն ընկերը, կատուն ա։ Իրա հետ ֆրֆռում ենք, երեխաները գալիս են, թոռներս գալիս են, ծոռներին բերում են և այլն։ Եթե ինձ վաղ չվիճակվեր, որ այդ տարիներ ծնվեի, սովետի ժամանակ մնայի, էլի այդ փոքր հացատան մեջ կմնայի, բայց տեսեք, խնդրեմ, էս սովետն ա հնարավորություն տվել։ Սովետական միությունը մանանա էր, բանվոր դասակարգի համար։ Հիմա որ մեկը կարա այսքան բան սարքի, բանվոր մարդը այսքան բան կարա հիմա սարքի։ Չի կարա։ Պետք է հա հեռագնա աշխատանքներ, տարիներ և այլ, և այլ։ Սովետը մանանա էր։ Ուղղակի մենք չէինք հասկանում։ Ուղղակի ասում ենք, այ մարդ, էս ինչ պետություն ա։ Հա։ Ուղղակի դրանից վատը չէինք տեսել։ Մենակ լավն էինք տենում։ Սովետն ու այսօր շատ մեծ տարբերություն կա։ Այսօր անվստահություն կա կյանքի հանդեպ։ Ալիևը ինչքան ուզենա լավություն անել, էլի չենք վստահում։ Ասում ենք, խաբում ա մեզի։ Վառելիք ա բերում, ջրի տալում, բայց դրա տակը թե ինչ կա, չենք հասկանում։ Ինչ կա, սյունիք կա, ճամփա կա, այդպիսի բաներ կան։ 120 տարի Թուրքիայի հետ կարում ենք, չենք կարում։ 120 տարի էլ է կանցնի, էլի վստահություն չկա, չենք վստահում։ Ումը վստահես։ Էրդողանին վստահենք։ Վստահենք։ Չէ, չէ։ Ինչի՞։ Դե 100 տարվա ողբերգությունը ո՞նց կանես։ մարդու միջից։ Բայց Թրամփը կփրկա։ Նրա գլխից ով կարա թռնի։ Չես տեսնում Եվրոպան ինչ անում, քրքրում Եվրոպային։ Ես Թրամփի մեջ փրկություն եմ գտնում։ Նիկոլասն բյուջեն էլ է թափում, բայց թոշակառուները 400,000 մարդ են։ Նիկոլ, քեզի չեն ընտրի, դու մեշունները դրանց նպաստի։ Ասում է, ոչ չեմ նպաստում։ Թոշակը թող տանա, մտցնա այդ բանի մեջ, հա, այ մարդ ես թոռնիկ ունեմ, թոռնիկին ծնունդ եմ անում, եւ այլ, եւ այլ, ոնց տանեմ մտցնեմ մտե։ Կմտցնես, ավելի կստանաս։ Հա, 10,800 դրամ դնում եմ, որ հիվանդանաս բուժվես։ Սուտ է, այտենց հայ չկա, որ հիվանդանա, ձեռը չտանի գրպանը։ Եթե ասեմ, պարտավոր ես ինձ բուժել, մինչև սես չանեմ։ Ահ, ստի վրա է, հույս չկա, անհույս ենք։ Երիտասարդությանը որ հարցնենք, լրիվ հույս չունի։ Հələ ես ծեր եմ, 85 տարեկան եմ, առողջ, առուկ, աշխատող։ Իսկ ջերմոցը սածիլ եմ դնում շրջանում, մենակ ես սածիլ եմ վաճառում։ Կաղամ, պամիդոր, վարունգ եւ այլ, եւ այլ։ Ու տենց կայուն եմ էլի։ Դրա համար էլ հետո հոգիս ա մաքուր։ Հարևանս մի գործ անի, չեմ նախանձում, չեմ կարող օգնեմ, չեմ վնասում։ Ահ, տենց մաքուր հոգով հա կապրես էլի 85 տարին ինչ ա։ Հոգիդ մաքուր պահա, հա ապրի էլի։ Գյուղի կյանքը սիրում եք։ Վայ, մի օր Երևան չեմ ապրի, ոչ էլ Սևան։ Գյուղի տարածքը, գյուղի դաշտը, դաշտերը էլի ազատ ֆրֆրա, գյուղի ծաղիկները, գյուղի բերքը, ինքան սիրելու բան կա։ Կվարձիրեն ապրելու տեղը։ Չէ։ Վայ։ Որ առավոտ չլնես, եթե աշխատես, եթե իմ կածոլը վառեմ, տաքնամ, ռադիոն կողս, կատուն կողս, ահ, էդի կվարձի են, ես կարամ տենց անի։ Մեզի կային էլ չկա աշխատել։ Ու հետո մեծ նշանակություն ունի էլի։ Բա պետք է աշխատես, որ ապրես։ Այդ երկուսը կապված են իրար։ Ահ, խնդրեմ, ահ։ Վալլա, թե չէ կասեն սուտ ա, 85 տարեկանը չի աշխատում։ Վալլա։ Հիմա երիտասարդները տենց ձեր նման ժրաջան են։ Ոայ, ծիծաղեցի։ Այդ սերունդը, սերունդը բանի պես չի։ Աշխատանք չեն սիրում։ Մեքենան էլի, ինչքան էլ խին էլի, ջարդուկ էլի, վուվուն էլի, ու չեն ամուսնանում, է։ Այդ վուվուն, վուվուն չի թողում ամուսնանալ։ Հելնում են առնում, հենա։ Առեք անեցրենք դե, տենում ես։ Արամ Խաչատրյանս Երևանում պովր աշխատում։ Առել ենք, վուվուն ստեյա, ինքն էլ ընդեղ ա։ Երևի ընդեղից մի հատ գարասկոյ կճանա էլի։ Չի սիրում գյուղը, գարասկոյ ա ուզում։ Ստե լավ էլ գործ էր, ստե աշխատում էր։ Չէ, եթնեմ Երևան։ Դե գնա։ Գնա մի հատ գարասկոյ թևն ենք արարի։ Գեթ անդեղ կապրի։ Վուվուն էլ կտանա։ Հարվածեց մեր, մեզի հարվածա, չէ, էդի։ Դե մենք ենք դրան մեծացրել։ Բա։ Անասնապահությունը վարիայեթուն։ Ուրեմն Ուկրաինայից կաթի փոշին բերում են, 1 կիլոգրամ կաթի փոշին, ռադիոյի ասելով եմ ասում, այնտեղ 600 դրամ տալում են, բերում են, շինում են ստեղ 8 լիտր կաթ։ Ստեղի արտադրած կաթն էլ ասում են, պետք է 100-150 դրամ տաս։ Ժողովուրդը լեգված անասնապահությունը վերացնում են։ Չի կարելի դրա դեմն առնել լավ։ Ո՞նց առնեն։ Չներմուծեն։ Այդ սաղ սուպերմարկետները, բաները սաղ այդ փոշիով են աշխատում։ Հա։ Էս մեր կաթն էլ բանի պետք չէ, 100 դրամ, 150 դրամ մաքսիմում։ Ու այդ ձևի անասնապահությունը ձեռ չի տալու։ Էդի կառավարությունը պետք է թույլ չտա ներմուծել ոչ միսը, ոչ կաթի փոշին։ Այդպես ներմուծում են դեղից էժան, հավը, մավը, սաղ ուկրաինյան, շատ էլ ուկրաինյան մի հատվածում պատերազմ է։ Հիմնական մասերը ուժեղ արտադրություն է թում։ Դրանքից ներմուծում են, բերում են այստեղ, մարդիկ էլ չեն անում։ Դարը շատ խարաբ է, աշխարհը շատ վատ փոխվում է։ Օր օրի վրա անվստահությունը, պետությունների անհարգանքը, Թրամփի գալը սաղին ախտալը, հա, անգամ մեզի ախտալու։ Ես զգում եմ, որ ինձ սենց անում։ Եվրոխորհուրդ, ինչ Եվրոխորհուրդ։ Այդ մեն էթում դեպի վատը։ Իսկ ինչ ասեմ կառավարությանն ու բնությանը, այնքան շատ են խախտվել, համ կառավարությունն է խախտված, համ բնությունը։ Այս տարի նոր ձյուն ենք տեսել։ Բերք չենք ստանում։ Անջրդի հողեր են, աշունը ժամանակ չարավ որ ցանք անեինք, մի գարունն էլ թե ինչ կլինի, էդ էլ չգիտենք։ Չի զարգանում, այս պետությունը հետ է իթում։ Համ բնությունն է խախտված, համ կառավարությունը։